ներսարի գիշերային շոուն իր տոնական ընթացքի մեջ է։ Այս անգամ կգան հրաշալի աղջիկներ Եվա Զոհրաբյանը և Տիրուհի Հակոբյանը։ Եվ ես գիտեմ, որ դուք մանկուց երազել եք քույրեր խաղալ։ Դու ես։ Չի։ Դու ես։ Դե պատասխան։ Տիրուհին, երազեմ, որ քո հետ քույր խաղա, այդ դու հետ չես երազել։ Մեր օրերը որ շատ ուրախ է անցնում։ Դրա համար մենք մտածում էինք, որ լավ կլիներ մեր օրը նկարեն։ Հա, իրական, մեր ռեալ, մեր ռեալ։ Իսկ թե ինչ են հուշում աստղերը, կիմանաք հենց նրանից, պայծառատես Անի Գրիգորյանից։ 2023 թվականը մեր համար լինելու է վերելքի, փառքի ու փարիքի տարի։ Ուզում եմ, որ հույսով, խաղաղությամբ, մեծ սիրով ու մեծ հավատքով մտնենք 2023 թվական։ Նոր տարվա շեմին կանգնած, ինչպես միշտ, ձեզ ներս է կանչում նա, Ներսես Ավետիսյանը։ Ներս մտեք ու մի գնացեք։ Ներսարի, ուրբաթ օրը, Armenia TV-ի եթերում։